Այսօր ընդդիմությունը մի քիչ կաղ է, սակայն պետք չէ ոգևորվել ցույց տալով ձեռնափայտը, կատակեց ՀԱԿ խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը, ներկայացնելով կառավարման ճգնաժամի մասին հայտարարության նախագիծը. Այսօր ընդդիմությունը մի քիչ թոփալ է, և ձեզանից շատերը ոգևորվել են այդ արդին, մտածելով, թե ձեր սասանվող իշխանությունը մի քիչ ամրապնդվել է, բայց ես գիտեմ նաև, որ ձեր մեջի ամենախելացի մարդիկ շատ լավ էլ հասկանում են, որ ընդդիմության ապաքինումը ընդամենը կարճ ժամանակի հարց է, մինչև երկիրը շարունակում է իր գահավիժումը դեպի անդուն, քանի որ հիվանդ է մեր ամբողջ քաղաքական համակարգը։ Դեռ անցած տարվա հոկտեմբերին պատգամավորների 1/3-ի նախաձեռնությամբ օրակարգ մտած փաստաթուղթը միայն այսօր սկսեց քննարկվել խորհրդարանում։ Մինչ այդ կառավարման ճգնաժամի քննարկմանը հերթ չէր հասնում, քանի որ իշխող մեծամասնությունը հրատապ ճանաչված այլ օրինագծեր էր քննարկման դնում և դուրս էր թողնում եռյակի նախագիծը։ Ձգձգումները որակելով անօրինական, Լևոն Զուրաբյանը նկատեց. Այսօր Հայաստանի անվտանգությանը սպառնացող կառավարման ճգնաժամը էլ ավելի է խորացել։ Ականատես դարձավ իշխանությունների աղետալի անկարողությանը հստակորեն արձագանքելու այնպիսի ճգնաժամային իրավիճակներում, ինչպիսին էին դրամի փլուզումը և անկառավարելի գնաճը դեկտեմբերին, Գյումրիում կատարված սպանության հետ կապված դեպքերը և իշխանություն ընդդիմություն, իսկ ավելի ճիշտ կլիներ ասել իշխանություն ժողովուրդ ահագնացող հակամարտությունը։ Կառավարման ճգնաժամի մասին ազգային ժողովի հայտարարության քննարկումն անցավ փաստաթղթի հեղինակներից Նաիրա Զոհրաբյանի, ինչպես նաև ԲՀԿ ողջ խմբակցության բացակայությամբ։ Դեռ առավոտյան Նաիրա Զոհրաբյանը հայտարարեց, որ իրենք բոյկոտում են այս քարորյան, հաշվի առնելով ներքաղաքական աննախադեպ իրավիճակը։ Բարգավաճ Հայաստանի բացակայությունը մատնանշելով ազգային ժողովի փոխոսնակ Էդուարդ Շարմազանովը հայտարարեց. Ճգնաժամ կա, սակայն ոչ իշխանական թևում։ Ճգնաժամը ընդդիմության մի հատվածի կամ ընդդիմության ու ոչ իշխանական ուժերի ճգնաժամ։ Հրավառապացույցը այստեղ է։ Բայց մի քաղաքական ոչ խմբակցություն որևոր ստորագրել էր ձեզ հետ, իբր թե կառավարման ճգնաժամի հարցը քննարկելու, այսօր ձեզ հետ չէ, ձեր գաղափարները չի կիսում, այսինքն նրանց բացակայությունը խոսում է դրա մասին։ Լևոն Զուրաբյանը մինչդեռ Բարգավաճ Հայաստան խմբակցության այսօրվա բոյկոտը և վերջին ճնշումները համարեց հենց խորացող կառավարման ճգնաժամի վառ արտահայտություն։ Բարգավաճ Հայաստանի դեմ իրականացվողը Զուրաբյանի անհաբեկչությունը, որը տեղի է ունենում Սերսարքսյանի դիրիժորությամբ։ Դուք հիմա հրճվում եք, որ կարողացաք ահաբեկչական հարվածներով խաղից դուրս հանել ԲՀԿ-ին և նրա առաջնորդ Գագիկ Ծառուկյանին, չհասկանալով, որ հենց այդ պետական ահաբեկչությունը երկրի առաջատար ուժերից մեկի դեմ և նրանց այսօրվա բացակայությունը ազգային ժողովի դահլիճում ամենալավն է վկայում, թե ինչ խորը ճգնաժամի մեջ է մեր քաղաքական համակարգը և պետական կառավարումը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, ճգնաժամ կա իհարկե, սակայն այդ ճգնաժամն առկա է վերջին 20 տարիներին, 2 տասնամյակ է ընդդիմությունը խոսում է իշխանափոխությունից, ինչը սակայն տեղի չի ունենում։ Հայաստանում ևս 20 տարի չի լինի իշխանափոխություն, քանի դեռ երկրում չի ձևավորվել ինստիտուցիոնալ ընդդիմություն։ Պետք է վերջ տալ սուպեր լիդերների ինստիտուտին և անցնել սուպեր թիմերի, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Մենք ունենք մի շատ վճռական բան, որ վերջին 20 տարիների ընթացքում գրեթե 100%-անոց աշխատել է, որ այն ժամանակ վճռական պահին այդ սուպեր լիդերի ծնկները ծալվել են։ Ու այդ սուպեր լիդերը միշտ, գրեթե միշտ լիազորություն ա ունեցել 100,000 մարդու փոխարեն որոշում կայացնի։ Ու ոչ մեկ հետո չի ասել, բայց դու ով ես, դու ով ես, որ այդ որոշումը կայացնես, դու ընդհանրապես քեզ ինչի տեղ ես դրել, դու ցարի բոգ ես, դու աստվածն ես, որ ժողովրդի ճակատագիրը, այսօր անում եմ հարավակ, այսօր չեմ անում հարավակ, դու ով ես ընդհանրապես։ Ավելի վաղ էլ տապալվել էր Նիկոլ Փաշինյանի հեղինակած Սերսարքսյանի պաշտոնանկության մասին որոշման նախագիծը, որ բուրըն քննարկում էր ունեցել ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովում և դրական եզրակացություն չէր ստացել։ Այն քարորյայի մեկնարկին քվեարկության դրվեց, սակայն միայն 4 պատգամավոր կողմ արտահայտվեցին։ Իշխանափոխությունից խոսող ՀԱԿ խմբակցության ղեկավարը Լևոն Զուրաբյանը փաստաթուղթը թույլ համարեց, հայտարարելով, որ խմբակցությունը չի քվեարկի։ Խմբակցությունը չի քվեարկի, քանի որ գործընթացը ոչ քաղաքական, ոչ իրավական ով նախապատրաստված չէ, և նման թույլ փաստաթղթին աջակցելը մեծ նվեր կլիներ Սերժ Սարգսյանին, ստեղծելով տպավորություն, թե իբր պաշտոնանկության որևէ լուրջ հիմք չկա։
Նախագծին կողմ քվեարկած 4 պատգամավորներից Զարուհի Փոստանջանն էլ հայտարարեց. Սերժ Սարգսյանին սպասում են ոչ միայն Վարդաշեն գրակատարողական հիմնարկում, այլ Արթիկում, Կոշում, Լազ անջատել